Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում առողջություն հաղորդաշարն է։ Այսօր ներկայացնում ենք կարևոր տեղեկություններ օրգանիզմի ամենակարևոր օրգանի մասին, որոնք պետք է իմանալ մեզանից յուրաքանչյուրը։ Այս ամենը ձեր ուշադրությանը ներկայացնում ենք լրագրող Արթուր Հայրապետյանի անմիջական մասնակցությամբ։ Ուշադրություն։ Արթուր Հայրապետյանը ավարտել է Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի գրական ստեղծագործությունների բաժինը, որից հետո անմիջապես նկարահանել է կարճամետրաժ ֆիլմ «Երկու որբերի մասին»։ Ի դեպ, նույն տարում Միացյալ Նահանգներում ուսանողական ֆորումի ընթացքում ցուցադրվելով ֆիլմն արժանացել է լավագույնի կոչմանը։ Մեկ տարի անց տպագրվել է Արթուրի «Էլի ես ու ես» խոափիլիսոփայական և հոգեբանական մոտեցումներով աչքի ընկնող գրական ստեղծագործությունը։ Այժմ նա գրում է սցենարներ հեռուստանախագծերի համար, նաև անկախ լրագրող է, իսկ իր հանգիստը գտնում է գեղեցիկ երաժշտության ներքո։ Իսկ ինչպիսին է մեր մասնակիցը իր մերձավորների և հենց նրա աչքերով։ Լսենք նախ և առաջ կարծիքները, այնուհետև ծանոթանանք Արթուրի իրական խնդիրների հետ։ Արթուրը բնավորությամբ հանգիստ անձնավորություն է, և ես կարծում եմ այդ հանգստությունն է օգնում իրեն, որպիսի կարողանա լինել առողջ։ Բոլոր արձագանքը հյուծում է Մարթուն, և արձագանքը շատ վատ ազդեցություն է ունենում։ Ինձ համար առողջությունը գեղեցկություն է առաջին հերթին։ Արթուր Հայրապետյան, 29 տարեկան, ծխախոտամոլ է, վարում է անառողջ կենսակերպ։ Մեկ տարի է գանգատվում է սրտի շրջանում ծակոցներից, սրունքի երակի, ոտնաթաթի հոդերի և ուղնաշարի ցավերից, հազվադեպ ունենում է գլխացավեր, որոշ սննդատեսակներից և ծաղկունքի հետ կապված ունի ալերգիաներ։ Գեղեցկությունը այսպես շատ տարածական բնույթի է, իսկ եթե դու ուզում ես, որ առողջ լինել և գեղեցիկ լինել, պետք է երկուսը համատեղել և փորձել պահել առողջ և գեղեցիկը և առողջ լինելու գաղափարը։ Արթուրի մոտ ես նկատեցի խնդիրներ այն ժամանակ, երբ մի դժբախտ առիթով մենք միմյանց հանդիպեցինք, և դա պատճառ հանդիսացավ զրուցելու նաև առողջության հետ կապված խնդիրների մասին, ինչի հետևանքով ես Արթուրին անպայման խորհուրդ տվեցի, որ հետևի իր առողջությանը, քանի որ գիտեմ, երբեմն մենք ինքներս հոգնում ենք անընդհատ վազվզել սենյակներից սենյակներ, հետազոտություններից հետազոտություններ, բայց կարծում եմ դա մեր իսկ առողջության համար է, և ավելի լավ է մենք մի անգամ չարչարվենք և հասկանանք, որ մենք առողջ ենք, և եթե նույնիսկ հիվանդենք, ժամանակին կանխենք մեր հիվանդությունը։ Սրտի հատվածում ունեմ ծակոցներ, որը տևում է ընդամենը 1 րոպե, և խորը շունչ քաշելու հետ կապված խնդիրներ են առաջանում, այսինքն խորը շունչ քաշում և արտաշնչելուց մի փոքր ծանրություն եմ զգում։ Մյուսը ոտքից հետ են խնդիրներ, երբեմն ուռում են, հա, այդ լուծվելու հետ կապված խնդիրներ են։ Եվ երևի այս ամեն ինչը կապված է նստակյաց կյանքից, որովհետև չեմ քայլում շատ և չեմ շարժվում, որովհետև հիմնականում համակարգչի առաջ եմ, չեմ քնում նորմալ սահմանած ռեժիմով, դա ամեն ինչն է, որ կարող է հանգել նույն սրտի ծակոցներին և ոտքերին։ Նա վարում է ոչ առողջ կենսակերպ, և դա բնական է, քանի որ Հայաստանում ինձ թվում է այսօր գրեթե երիտասարդների, և ինչու չէ, նաև տարեցների մոտ նույն կենսակերպն եմ, նույն նստակյաց կյանքը, և շատ քիչ շարժվելը։ Շատ եմ լսել, որ տնային պայմաններում, հա, այս ինչ բանը արա և դա մեծ ազդեցություն կունենա, և ես հիմնականում որոշեցի չլսել շատ մարդկանց, որ այդ տարբեր են կարծիքները, և որոշեցի դիմել բժշկի։ Եվ ես կարծում եմ, որ բժշկին մեկ անգամ Արթուրը այցելելով կստանա բոլոր այն հարցերի պատասխանները, որը նրան անհանգստացնում են, և այսուհետ նա կփորձի էլ ավելի ուշադիր լինել իր առողջության նկատմամբ և կվարի առողջ կենսակերպ։
Ուրախալի է, որ մեր մասնակիցը որևէ կասկածելի բուժումներով կամ ինքնաբուժությամբ չի զբաղվել միջև որ դիմի մասնագիտացված կենտրոն։ Այսուհանդերձ, հիմնականում չի օգտվում պոլիկլինիկ ծառայություններից, միջդեռ առողջության առաջնային պահպանման օղակներում գանգատների առկայության պարագայում նա կարող էր ստանալ խորհրդատվություն, բուժում եւ իհարկե հանձ ներքնություններ, այսինքն անձներ հետազոտություններ պետական պատվերի շրջանակներում։ Այնինչ նա չի օգտվել այս հնարավորություններից, միջդեռ կարող էր գոնե լուսավորչական կանխարգելի զրույցի նպատակով այցելել մասնակիցներին։ Այսպիսով նավարվում է մեր բնակչության մեծ մասի պես, ըստ մեր հարցումների, մեծ մասը, այսինքն 60% դիմում է մասնագիտացված ծառայություններ, ելնելով սեփական կասկածներից միայն երբ գանգատները ծակել են եւ աստիճանաբար հասկանում են։ Մոտավորապես այս ամենը պահանջում է մոտ 1 տարի։ Միայն երբ 1 տարի գանգատները չեն մարում, մարդը համարում է, որ արդեն ունի բժշկի կարիք։ 20%-ը վարվում է ել ավելի սխալ։ Դիմում է այլ բուժ ծառայությունների, մասնավորապես չակերտավոր մասնագիտացված ծառայությունների եւ ստանում է կասկածելի բուժումներ։ Միայն այդ անհաջող բուժումներից հետո է, որ նրանք ծանոթի միջոցով հայտնվում են համապատասխան բժշկների մոտ։ Վերջապես միայն բնակչության 20%-ն է օգտվում իրական հնարավորություններից, այսինքն դիմում է պոլիկլինիկ ծառայություններ, ստանում է պետական պատվերի շրջանակներում նվազագույն է բուժ խորհրդատվություն, որից հետո նաեւ հայտնվում է արդեն առավել ուղղորդված եւ նպատակաուղված հստակ մասնագետների մոտ, ովքեր կկարողանան մատուցել համապատասխան ծառայություններ։ Արտուր, քանի որ առիթ ունեմ խոսելու լրագրող, գրող հրապարակախոսի հետ, նախ կցանկանայի պարզել քո կարծիքը մեր բնակչության առողջության մակարդակի վերաբերյալ եւ այն միջոցների ու հնարավորությունների, որոնց տիրապետում է այսօր թերևս մեր բնակչությունը։ Մի փոքր խոսեմ առողջության վերնահարկի հետ կապված, որ մեր ազգապնակության մոտ հիմնականում խնդիրը։ Իսկ հիմնականում կարծում եմ, որ բնակչության մեծամասնությունը աղքատ լինելով եւ փող չունենալու հետ կապված է, որ բժշկությունը մի փոքր հետամնում եւ չի փորձում բժշկի դիմել։ Նույնիսկ այն դեպքում, եւ որ շատ լուրջ խնդիրներ ունի եւ ինքը դա հասկանում։ Այս դեպքում անմիջապես պիտի հարցտամ, իսկ դու որքան հաճախ ես դիմում բժշկի եւ բժշկի դիմելու ինչ սովորություն ես։ Իմը փոքր ուրիշ է, որովհետեւ ես, ճիշտ ասած, բժշկ հասկացողությունը սպիտակ խալաթ, հա, վախ ունեմ շատ։ Որովհետեւ նախկինում փորձ է եղել բացասական։ Մի անգամ անցած տարի ա եղել, եւ որ շատ ծանր էի ու ունեի խնդիր, մի անգամից հայտնվեցի հիվանդանոցում եւ իրավական աշխատանքներ կիրառվեցի։ Եվ այդ օրվանից հետո ես աշխատեցի, որ ինչքան հնարավոր է հեռու մնամ, ինչքան հնարավոր է։ Հասկանալի է, բայց դե բոլոր դեպքերում կարծեմ քեզ համար գաղտնիք չէ, որ պարբերաբար դիմելը հնարավորություն կտա իհարկե պահպանելու առողջությունը։ Գոնե կանխատեսելու այն վտանգները, որոնք կարող են սպառնալ արդեն կյանքին եւ առողջության արդեն։ Անշուշտ, օրինակ այսօր շատ մեծ սիրով եմ եկել եւ մտածում եմ, որ ժամեր կարքին հուսով եմ, սա առիթ կլինի հետագայում ավելի պարտաճանաչնել եւ պարբերաբար այցելել բժշկին գանգատների առկայության եւ բացակայության պարագայում, որովհետեւ տարիքային խմբերը փոխվում են պահանջները, նորմատիվները եւ այն օրգան համակարգերի խնդիրները, որոնք պիտի հսկողության տակ լինեն։ Այնպես որ եթե այս պայդրությամբ որևէ բան հայտնաբերվի կամ չհայտնաբերվի, չի նշանակում, որ 5 տարի անց կամ 10 տարի անց խնդիր չի կա, այո։ Իհարկե կցանկանայի պարզել, արդյոք ունես որևէ մոդել կամ ծրագիր, մոտավորապես կոնե պատկերացնում ես, ինչպես կարելի օգնել մեր բնակչությանը փոխելու կարծրատիպերը բժշկի դիմելու եւ առողջական խնդիրներին հետեւելու առումով, նաեւ եթե կան առաջարկներ պետական այցելներին։ Ես կարծում եմ, որ ամեն մարդն իր ճիշտն է, ինքն իր կարող է վատացնել առողջությունը եւ լավացնել։ Դեպրեսիաներն են մեր մոտ այսօր ավելի շատ, եւ ես կխնդրեի, որ մեր այս ծանր վիճակը այսօրվա ներքաղաքական, տնտեսական, սոցիալական ծանր վիճակը մարդկանց մոտ ինչքան հնարավոր է թույլատրել, եւ մենք շատ գերխնդիրներ ունենք այդ առումով։ Ես հիմա մեկը, երկուսը չեմ կարող նշել, թե որն է խնդիրները։ Ուղղակի յուրաքանչյուր մարդ շատ բան չտեսնի, շատ բան չլսի եւ փորձի ինքն իրենով առաջնորդվել եւ ազատվել ամեն ինչ։ Թեկուզ մի փոքր կոպիտ ասած իրեն հիմարի տեղ դնի առողջական խնդիրների հետ կապված, բայց չփորձի, որ մյուս դիմացինը փորձի իրեն հիմարի տեղ դնել։ Այս կերպ ասած, եթե յուրաքանչյուրը իր տեղում լինի եւ իր գործով պարտաճանաչ սպավի, սպավի եւ շատանում փորձի չնկատել, որովհետեւ եւ որ դու էությամբ մի փոքր ուրիշ ես, մի փոքր անհանգստացող մարդ ես, դու կարող ես ուղղակի դուրս գալ փողոց եւ քայլել, եւ դա մեծ խնդիրների առաջ կարող ես կանգնել։
Արդյոք նման սովորություն ունես դու? Ես ունեմ եւ աշխատում եմ եւ փողոց շատ դուրս չգալ եւ ոտքով շատ ման չգալ, որովհետեւ դա այն ու վրա շատ ազդում։ Նա մանավանդ որ սկսում եմ անջատվել եւ պետքա քնեմ, դա արդեն ինձ խանգարում է։ Պարզ է բոլոր դեպքերում այսօր մենք գնում ենք բժշկի պարզելու որ գանգատների իրական պատճառները։ Ես կուզենայի, որ սիրտս հետազոտեի, որովհետև կարծում եմ խնդիրներ ունեմ, ծակոցներ ունեմ սրտի հատվածում և կուզենայի բժիշկը ավելի մասնակիտորեն փորձեր պարզաբանել ինչ-որ խնդիր։ Լավ, մեկնաբանությունները թողնում ենք բժշկին։ Լավ, շնորհակալ եմ։ Անկասկած մեր մասնակիցը սխալ է անում առհասարակ բժշկի չդիմելով, եթե իհարկե չհաշվենք նրա վերջին փորձը կույրաղիքի վիրահատության առումով։ Նաև սխալների թվում է այն հանգամանքը, որ անոթային սուր վիճակների կասկածի պարագայում նա մեկնել է ծուղապնյա հանգստի։ Այլ կերպ ասած, սուր տրոմբոֆլեբիտների վարիկոզ լայնացումների ժամանակ պարզապես հակացուցված են ջրային որևէ տեսակի պրոցեդուրաները, քանզի կամ մահացու վտանգ, որ տրոմբը կպոկվի և հայտնվելով արյունատար համակարգում կառաջացնի ինսուլտներ և ինֆարկտներ։ Բայց թե որքան էլ որ մեր մասնակիցը պնդում էր, թե ունի անոթային սուր վիճակ և խնդիր, մենք նմանատիպ վիճակ շարժունակրեցինք ուստի և գերադասեցինք նախ և առաջ դիմել սրտաբանի օգնությանը, այնուհետև ստուգել նաև ընդհանուր ցուցանիշները, որպեսզի հետագայում անոթաբանին դիմելը լինի առավել հիմնավորված։ Հենց սկզբից ասենք, որ սրտի ծակոցները հիմնականում խոսում են նյարդային բնույթի խնդիրների մասին և ոչ ամենևին սրտանոթային։ Սրտին բնորոշ են ափով ցուցադրվող, սեղմող, ճնշող, ծանրության բնույթի զգացողություններն ու ցավերը, բայց մեր մասնակիցը համոզված էր, խնդիրը սրտի հիվանդությունն է, հետևապես հարկավոր էր շղթել այն մասնագիտական միջամտությամբ, ապա հաշվարկել հնարավոր ռիսկերը սրտանոթային ախտերի զարգացման հավանականության առումով և վերջապես գոնե դրանով հանգստություն բերել մարդու նյարդահոգեկանին, որպեսզի վախի և կասկածների մշտական ապրումներից նվազագույնը հոգեբանական ծակման հիվանդագին զգացողություններ չլինեն։ Այնուամենայնիվ, այսինքն որն այցի նպատակը, ինչն է ձեզ հանգստացնում։ Պարունակ Զելվեյան, կանխարգելիչ սրտաբանության կենտրոնի հիմնադիր տնօրեն, բժիշկ սրտաբան։ Ինչ կանգատներ ունեք։ Սրտիս հետ կապված ծակոտներ կան շրջանում, ծակոցները չտարածվում։ Այսինքն ինքը ուղղակի ծակոցները փոքրիկ, ինքը որևէ կապ չունի ֆիզիկական ծանրաբեռնվածության հետ, դուք հանգիստ նստած կարող եք լինել, թե որը շարժման ընթացքում կարող է ծակոցը։ Հիմնականում հանգիստ նստած ժամանակ, ինքը տևում ընդամենը մի րոպե։ Ընդամենը մի րոպե, ընդամենը մի րոպե դժվար տևի, ձեզ է թվում ընդամենը մի րոպե, որովհետև դա վարկյաններ պիտի տևի, մի րոպե անոթ մեջ դժվար թե ծակի, դա շատ կարճատև է, ասենք թե փոքրիկ ծակոցներ են լինելու։ Իսկ երբեք չի լինում ինչ-որ ծանրության զգացում, սեղմող ցավեր, նմանատիպ բաներ։ Լինում է, որ ասենք շունչը քաշում եմ, արտաշնչերը մի քիչ չայ, ծակոցի ընթացքում լինում։ Ձեր նկարագրած հենց առաջին իսկ գանգատները բնորոշ չեն սրտի ցավերին, որովհետեւ սրտի ցավերը լինում են սեղմող բնույթի, տարածուն, ավելի ծանրության զգացմամբ եւ այլն։ Դրանք ավելի շատ բնորոշ են կամ նյարդային վերջույթների, ասենք թե ցավերին, կամ մկանային ցավերին, կամ ինչու ոչ նաեւ, ասենք թե դուք գանգատը նշում եք, որ ողնաշարային խնդիրներ ունեք ցավերի զգում, այսինքն ուղղակի այդ հատվածի նյարդավորման արդյունքում այդ հատվածն է ցավում եւ դուք դա վերագրում եք սրտի ցավերին։ Առաջին հայացքից ես հակված եմ, որ դա սրտամկանի ցավերը չեն, դրանք ստենոկարդիկ ցավեր չեն, այլ արտասրտային ցավեր են, բայց մենք բնականաբար մի քանի հետազոտություններ իրականացնելուց հետո ավելի ստույգ կասենք, բայց մի բան հաստատ է, որ ես ուրախ եմ, որ գանգատը այնուամենայնիվ վերագրվել է սրտին եւ եկել եք սրտաբանի մոտ, որովհետեւ ամենա մեծ խնամք պահանջող եւ կարևոր օրգաններից մեկն է, ավելի լավ է, այսինքն անհիմն ընդդիմեք բժշկի, մենք հերքենք, որ սրտի հետ, քան թե անտեսենք, բացառենք, բայց իրականում լուրջ խնդիր ունենանք։ Մենք միասին պիտի փորձենք հասկանալ, թե ուրիշ ինչ ռիսկի գործոններ ունենք, որ դա մենք կարող ենք կառնակարգել, օրինակ, այսինքն ինձ հետաքրքրում է, դուք վնասակար սովորություններից օրինակ ծխում եք, չեք ծխում։ Հա, ծխում եմ, օրվա մեջ -1 ծխում ենք։ Երկրորդը ֆիզիկական ակտիվություն ունեք, թե չունեք, այսինքն նկատում եմ ձեր կենսակերպը աշխատանքային կամ առողջան, այսինքն նստակյաց է, թե նստակյաց։ Նստակյաց։ Երկրորդ, ասենք, թե բաց թողումը։ Սուրճ եմ խմում շատ, իսկ օրը ռիթմը ինչպես է կառնակարգում, քուն, հանգիստ ռեժիմը, ասենք, թե կարողանում եք ապահովել։
մի ինչ որ երբեմն երբեմն հագնում եք, թե երբեմն երբեմն չեք։ Այսինքն առողջ քուն ասելով մենք նկատի ունենք, որ առողջության դուք պիտի արդեն հագեցած, հանգստացած, որովհետև քունը դա օրգանիզմի համար ամենակարևոր մասերից մեկն է, այսինքն հանգիստն է նրա, եւ եթե մենք շատ հաճախ դա ասում ենք, մարդկոցների վերալիցքավորումն է, այսինքն օրգանիզմը վերալիցքավորվում է քնի ընթացքում, հա, այսինքն դա էլ է մեզ համար կարևոր։ Այսպիսով մեր մասնակիցը հիմնականում գանգատվում է ողնաշարում ցավերից, որոնք առավել հաճախ լինում են երկար նստելուց հետո կամ հաջորդ առավոտյան ժամերին։ Նաև գանգատվում է ընդհանուր բնույթի ինքնազգացողության վատթարացումից, որոնք գուցե պայմանավորված են քնի ժամերի կրճատմամբ։ Այսուհանդերձ պետք է նշեմ, որ ինքնին անառողջ քունը ոչ լիարժեք քունը կարող է դառնալ բավականին լուրջ հիվանդությունների զարգացման պատճառ։ Նաև, քանի որ մեր մասնակցի մոտ բացարձակապես բացակայում է ֆիզիկական որևէ տեսակի ակտիվությունը, նրա մոտ կարող են զարգանալ բավականին լուրջ առողջական խնդիրներ, ընդհուպ այս երևույթը կարող է հանգեցնել հաշմանդամության։ Հիշեցնեմ, որ այս տարիքում ողնաշարում առկա ցավերը խոսում են նախ եւ առաջ ֆիզիկական ակտիվության բացարձակ պակասության մասին։ Ինչպես նաև պետք է անդրադառնամ մեր մասնակցի սննդային սովորություններին, որքան էլ նա իրեն համարում է բուսական մթերքի սիրահար, այսուհանդերձ բավականաչափ իր սննդակարգում օգտագործում է տապակած խոսի միս, բացեր հյուրյուկայնությամբ թթվասեր, ինչպես նաև շերտավոր խմորից ուտեստներ և կարակ, որոնք իհարկե նպաստում են արյան մեջ խոլեստերինի տոկոսի բարձրացմանը։ Այնպես որ միայն այս ամենը հաշվի առնելով կարող ենք խոսել առավել ճշգրիտ բժշկական եզրահանգման մասին։ Ուշադրություն։ Այսինքն պաստորեն մենք ծխում ենք, մենք ֆիզիկական թերակտիվություն ունենք, եւ հիմա մենք պիտի փորձենք գնահատել նաեւ ուշուսկի գործոնները, ասենք ավելցուկային քաշ ունենք թե չունենք, այսինքն ինձ հետաքրքիր պիտի լինի այնուամենայնիվ գնահատել նաեւ ճարպային փոխանակության խանգարում ունենք թե չունենք, այսինքն խոլեստերինի բարձր մակարդակ առկա է թե ոչ, այդ թվում նաեւ կգնահատենք նաեւ շաքարի, այսինքն ածխաջրային փոխանակությունը, այսինքն այն բոլոր ռիսկի գործոնները, որոնք հնարավոր է, որ հիմք հանդիսանան սրտանոթային խնդիրներ առաջանալու առումով։ Չնայած առաջինիսկ հայացքից ենթադրելի է, որ սրտանոթային արտահայտված խնդիրներ չկա։ Դրա համար ես առաջարկելու եմ, որ մենք արյան հետազոտություններ իրականացնենք գնահատելու համար ավելի խորացված այն ռիսկի գործոնները, որոնք մեզ համար մտահոգեցուցիչ կարող են լինել։ Երկրորդը, մենք կգնահատենք սրտի կառուցվածքը էխոսրտագրության միջոցով, որպեսզի հասկանանք, ասենք, թե այնուամենայնիվ մենք խնդիրներ ունենք, թե ոչ, եւ էլեկտրոսրտագրությամբ կհասկանանք, այնտեղ մենք ունենք ակնհայտ ռիթմի խանգարումներ կամ սնուցման խանգարումներ, թե ոչ։ Այսինքն դա նվազագույն հետազոտություններն են, որոնք, ասենք, մեզ համար հետաքրքիր կլինեն եւ պիտանի կլինեն հերքելու սրտանոթային խնդիրների առկայությունը։ Այդ դեպքում վերադառնում ենք հետազոտություններից հետո։ Այո։ Հետազոտությունները սկսվեցին մարմնի ինդեքսի որոշումից, չափելով քաշը եւ հասակը, նաեւ որովայնի շրջագիծը։ Այդ պահի դրությամբ մասնակցի մարմնի զանգվածը 85 կիլոգրամ էր, հասակը 1 մետր 73 սանտիմետր, որովայնի շրջագիծը 94 սանտիմետր։ Ինդեքսը կազմեց 28.5, այսինքն դիտվում է ավելցուկային քաշ 3 կիլոգրամ 500 գրամի չափով։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ առավել վնասակար է մարդու առողջության համար որովայնի առաջային պատի վրա կուտակված ճարպի մեծ քանակությունը։ Հետևապես, հատկապես տղամարդիկ պետք է բավականին ուշադիր լինեն այս առումով եւ նիհարեն նվազեցնելով որովայնի ճարպի քանակը, քանզի այն կարող է վտանգել նաեւ սեռական առողջությանը։ Այնուհետև չափեցին Արթուրի Արյան ձարկերակային ճնշումը, որի նորմայի վերին սահմանին 149 սնդիկի սյուն ցուցանիշը գուցեև սպիտակ խալաթից վախի գործոնով էր պայմանավորված, քանզի մեր մասնակիցը իսկապես շատ լարված էր։ Համենայն դեպս երկու ձեռքերի տվյալներում մեծ տարբերություն չկար, ինչը նվազեցրեց մտահոգությունը անոթային բնույթի խնդիրների արկայության վերաբերյալ։ Հաջորդը լաբորատոր քննություն էր։ Արթուր Արյանն նմուշ անձնեց, որի միջոցով պետք է պարզվեն մակարդելիության ցուցանիշները, որոնք էական դեր ունեն սրտանոթային ախտերի ընթացքում, կստուգվեն նաև կենսաքիմիական ցուցանիշները, ճարպային փոխանակությունը, գլյուկոզայի մակարդակը արյան մեջ, կդրվեն երիկամային բոլոր փորձերը, կպարզվի լյարդի ֆունկցիան, ինչպես նաև ընդհանուր քնության ցուցանիշները։ Ի դեպ, այդ ամենը կարևոր է սրտանոթային բնույթի խնդիրների բացահայտման նպատակով, եւ որպեսի պատահմամ չանտեսվի զուգահեռ ընթացող որևէ հիվանդագին պրոցես։ Քիչ հետո մենք էլեկտրասրտագրության աշխատասենյակում էինք, որը բոլորիս քայչ հայտնի է, ուստի անցնենք սրտի կառուցվածքի եւ ֆունկցիայի մասին պատկերացումը առավել ամբողջական դարձնող էխոսրտագրությանը։ Ընդ որում այն կատարվեց բավականին մանրակրկիտ, քանզի մասնակիցը գրեթե վստահ էր, որ ունի ոտքի անոթի թրոմբ։ Հետևապես հնարավոր վտանգը հաշվարկելու առումով բժիշկը բավականին մանրակրկիտ հետազոտեց արյան շրջանառության աջ կեսը, որը եւ վտանգված է ստորին վերջույթներից եկող մակարդուկներից առաջացող լուրջ խնդիրներով։ Բարեբախտաբար որևէ մտահոգիչ բան չհայտնաբերվեց։
Բժիշկ, սրանք պատասխանել են, խնդրեմ ծանոթացեք։ Ուրեմն ծանոթանանք։ Եվ մեկնաբանեք իհարկե։ Փորձենք մեկնաբանել։ Այսինքն էլեկտրասրտագրությամբ որևէ ախտաբանական պատկեր մենք չունենք, բացառությամբ որ ձեր սրտի զարկերը մի փոքր ավել են, քան պիտի լինեն։ Ուրեմն այստեղ առայժմ որևէ խնդիրներ չկան, բայց հենց ի սկզբանե ես զուգահեռաբար փորձեմ նաև ներկայացնել, թե ինչ պիտի անենք, որ հետո չդառնան լուրջ խնդիրներ։ Առաջինը ասենք, թե մենք պիտի նկատի ունենանք, որ ձեր ծխախոտը, որ դուք օգտագործում եք, որ ծխում եք, պատկերացրեք յուրաքանչյուր գլանակ ծխելուց հետո, ձեր սիմպաթիկ համակարգը դրդվում է բոլոր պարամետրներից բացի, թե ու սիրտը սկսում է նաև արագ աշխատել։ Եվ պատկերացրեք, եթե դուք ընդհանրենք 15 րոպեն մեկ կամ կես ժամ եք ծխախոտ եք ծխում, այսինքն անընդհատ դուք ձեր օրգանիզմին եւ մասնավորապես սրտին ստիպում եք գտնվել գերակտիվ վիճակում, այդ թվում նաև սիրտը սկսում է զարկերը մեծացնել, հաճախացնել։ Օրգանիզմը առանձին ձեր մոտ խնդիրներ չկան, դուք երիտասարդ եք, որևէ արտառոց երևույթներ չի լինում։ Պատկերացրեք, որ ժամանակի ընթացքում նաև օրգանիզմի պահպանող պաշտպանական ունակություններն էլ նվազեն, ցանկացած այդ ազդակը ծխախոտի վերելու է սրտի սնուցման խանգարումների, դրսևորումները կլինեն նաև սրտի ցավերի տեսքով, սենոկարդիտ տեսքով։ Այս պահին մենք արտահայտված խնդիր չունենք, բայց ունենք հաճախասրտություն, որի հավանական պատճառներից մեկը ծխախոտն է։ Այսինքն հենց ի սկզբանե պայմանավորվենք, որ առողջ ապրելակերպի ամենակարևոր կոմպոնենտներից մեկը, այսինքն ծխախոտի դադարեցումը, պիտի լինի ձեր համար, ասենք թե որպես հիմնախնդիր, հա, եւ չսպասենք, որ օրգանիզմը ունենա լուրջ խնդիրներ, հետո ճարահատյալ դադարեցնենք։ Այսինքն այսօր քաղաքակիրթ մոտեցումը նա է, որ այդ ռիսկի գործոնը մենք դնենք մի կողմ։ Երկրորդը, ասենք, այստեղ մենք ունենք խոլեստերինի քանակի փոքրիկ բարձրացում, այսինքն լավագույն մակարդակից բարձր է, այսինքն սահմանային բարձր վիճակում է, ինքը դեռ ախտաբանական վիճակ չէ, բայց փաստորեն կա տենդենս, որ կամ մեր կենսակերպում մենք խնդիրներ ունենք սրնդի հետ կապված, կամ մեր նյութափոխանակության առանձնատկությունների հաշվին խոլեստերինը բարձր է։ Խոլեստերինը ինքը հավաքական մի պարամետր է, իր մեջ կա լավ ու վատ խոլեստերին հասկացողություն։ Ձեր մոտ խոլեստերինի բարձր քանակը, սահմանային բարձր քանակը պայմանավորված է ցածր խտությանի պրոտեիններով, այսինքն վատ խոլեստերինով։ Այսինքն ձեր մոտ վատ խոլեստերինի հաշվին է ընդհանուր խոլեստերինը բարձր։ Դա խոսում է նրա մասին, որ եթե մենք նկատի ունենք, որ պետք է նվազեցնենք ենթանական ճարպերը, այսինքն կատնամթերքները շատ ենք օգտագործում, դրան շատ օգտակար բան է կատնամթերքը մեզ համար, բայց նախընտրելի օգտագործել դիետիկ կատնամթերքները ձեր պարագայում, այսինքն իրենք չլինեն ճարպոտ, ճարպի նվազ քանակությամբ, այսինքն դա կլինի թթվասերը, մածունը, այսինքն բոլոր կատնամթերքը հնարավորինս լինեն իրենք յուղազերծված, հա, որովհետև դա մեզ համար բերում է խոլեստերինի մակարդակի բարձրացման։ Սննդային առողջարարսովորություններն են։ Սնունդը պետք է լինի բազմազան եւ հավասարակշռված։ Օրական 3-ից 4 անգամ փոքր չափաբաժիններով։ Առողջարարեն հացահատիկները, չմշակված բրինձը, ցորենի ցածր տեսակներից մակարոնեղենը, ցածր յուղայնության կատնամթերքը, սպիտակ միսը, ձկնամիսը, լոբազգիները, բուսական ծակման այլ մթերքը։ Ընդ որում մրգերը եւ բանջարեղենը օրական պետք է ուտել յուրաքանչյուրից առնվազն 5 տեսակի, նվազագույնը 100 յուրական գրամ։ Հարկավոր է նվազեցնել դյուրամարտ շաքար պարունակող սննդամթերքը, քաղցր ավենիքը, հրուշակեղենը, քաղցր գազավորված ըմպելիքները, պաղպաղակը։ Առհասարակ հարկավոր է խուսափել ֆաստֆուդից, ինչպես նաև նվազեցնել կերակրի աղի քանակը։ Այն կերակրատեսակներում առողջ մարդու խորհուրդ է տրվում օգտագործել օրը 1 թեյի գդալ, այսինքն 5 գրամ կերակրի յոդացված աղից ոչ ավելի։ Սնունդը կարող է լինել եփած, շոգեխաշած կամ խորոված, կարևորը ոչ տապակած վիճակում։ Ինչ վերաբերում է ֆիզիկական ակտիվությանը, ապա պիտի ասեմ, որ առողջության պահպանման ինքնազգացողության լավացման համար անհրաժեշտ է օրական նվազագույնը 1 ժամ անընդմեջ մեջ քայլել, ընդ որում միջին քայլքի արագությամբ, ինչպես նաև հարկավոր է նվազագույնը 10 րոպե կատարել մկանները ծանրաբեռնող ֆիզիկական վարժանքներ կամ ֆիզիկական ծանր աշխատանք, եւս 20 րոպե կատարել թեթև ատլետիկայի վարժանքներից որևիցե մեկը, այսինքն կատարել որոշակի ինտենսիվությամբ աերոբիկ վարժանքներ, ընդ որում այնպես, որ այդ ընթացքում խոսելը լինի դժվար։ Ինչպես նաև պետք է նշեմ, որ լողը պարզապես անփոխարինելի է մարդու առողջության համար ընդհանուր առմամբ, ինչպես նաև արտաքին տեսքի առումով։ Նվազագույնը այն անհրաժեշտ է կրկնել յուրաքանչյուր 2 օրը 1 անգամ 1 ժամ տևողությամբ, հաշվի առնելով մկանային հիշողության հանգամանքը։ Ինչ վերաբերում է այլ մանրամասներին, ապա պիտի ասեմ, որ բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն առողջական խնդիրներ, կարող են հստակ խորհուրդներ եւ ցուցումներ ստանալ իրենց ֆիզիկական ակտիվության վերաբերյալ միայն իրենց բուժող բժիշկներից, իսկ այս ամենը, ինչը ես ներկայացրեցի այս պայդրությամբ, դրանք նվազագույն պահանջներն են առողջ մարդկանցից։
մեզ համար կարևոր է նաև ֆիզիկական ակտիվությունն է, որովհետև տեսեք, չնայած աշխատժային փոխանակության խանգարում, այսինքն շաքարի բարձր քանակ չունեք, բայց տեսեք, ճարպային փոխանակության թեթև սկսվող խանգարումներ ունեք, որը որ մեզ համար կարևոր է նաև մյուս առումով, տեսեք, մենք այստեղ ձեր մարմնի քաշի ցուցիչը հաշվելուց, այսինքն 28.4 կիլոգրամ մետր քառակուսի է, այսինքն 3-ով բարձր, այսինքն դուք մի թեթև նաև ունեք ավելցուկային քաշ։ Իհարկե, նորից եմ ասում, սա մեզ համար հազանգող չէ, պարզապես մտահոգեցուցիչ է, դրա համար սա եթե մենք վերադառնանք մեր զրույցին, որ դուք ձեր կենսակերպը դուք քիչ եք շարժվում, ավելի շատ գանված եք, ասենք, թե համակարգչին, ձեր կենսակերպը շարժունակ չէ, եւ որպեսզի մենք ապագայում խնդիրներ չունենանք, երկրորդ խորհուրդը, որ շատ կարեւոր եմ համարում, ֆիզիկական ակտիվություն, դա կլինի ֆիզիկական վարժությունների, քայլքի, զբոսանքի, լողի տեսքով, բայց այնուամենայնիվ մեր մկանները պիտի աշխատեն, որ սննդի հետ ընթաց ստացած մեր էներգիան, այդ թվում նաեւ ածխաջրերը, այդ թվում նաեւ ճարպերը, նրանք այրվեն, որպեսզի չկուտակվեն, նրանք չդառնան մեզ համար վնասակար։ Այսինքն երկրորդ կարևոր հորդորը, որ մենք պիտի ֆիզիկական ավելի ակտիվ կյանք վարենք։ Այստեղ մեզ համար կարևոր է նաև եւ ուրախացուցիչ է, որ սրտի կառուցվածքային խնդիրներ մենք եւս չունենք, այսինքն սիրտը այս ամեն ինչից եզրակացնելով կարող ենք ասել, որ մենք կարող ենք առողջ սիրտ պիտակը տալ, մակնշել, որովհետև ձեր սիրտը իրոք կառուցվածքային եւս առողջ է, որևէ փականային խնդիրներ, որևէ հոսքեր, պաթոլոգիկ, որևէ կառուցվածքային փոփոխություններ կամ դրա չափերի մեծացման տեսքով չունենք։ Այսօր ի ուրախություն մեզ, մենք ունենք առողջ սիրտ։ Այսինքն գանգատները, որոնք դուք մեզ ներկայացնում եք, ի սկզբանե մենք ենթադրում էինք, բայց հիմա արդեն վստահ ենք, որ դրանք սրտային պատճառներ չունեն, դրանք արտասրտային են, բայց համարում եմ, որ այսօր մենք շատ կարևոր բան հայտնաբերեցինք, մի քանի ռիսկի գործոններ եւ այն պայմանավորվածությունը, որ ռիսկի գործոնների վրա մենք պետք է կարողանանք ներազդել. ծխել, առողջ սնունդ, ֆիզիկական ակտիվություն, այս երեքը, որպիսի ժամանակի ընթացքում էլ եթե մենք հանդիպենք, նույն բանով վերջացնենք, որ առողջ սիրտ ունենք։ Վերադառնալով մեր մասնակցի անութային բնույթի հիվանդությունների առկայության կասկածին, պիտի ասենք, որ համենայն դեպս շտապ որակում մենք չենք դա դրանց, քանի մակարդելիության ցուցանիշները նորմալում էին։ Հատկապես սա հուսադրող է, քանի ամառվա շրջանում են գտնվում, երբ կա վտանգ, երբ հեղուկը արյան միջից հնարավորինս շատ է բացակայում քրտնելու միջոցով։ Իհարկե, սրանից խուսափելու համար հնարավորինս շատ օրվա մեջ պետք է օգտագործել հեղուկ, նվազագույնը 2 լիտր, այսուհանդերձ, եթե կան սրտանոթային հիվանդություններ կամ երիկամային, իհարկե պետք է ստանաք միայն ձեր բուժող բժշկի կարծիքը։ Ինչևէ, մեր մասնակիցը իհարկե կարող է այցելել անոթաբանին, լսելու գոնե լուսավորչական կանխարգելիչ խորհրդատվություն մասնակիտացված ծառայությունների շրջանակներում։ Մենք ֆիքսեցինք, որ ունենք զարգերակային ճնշման փոքրիկ բարձրացում, եթե պացիենտը երբևէ նշարք չլիներ, որ գլխացավեր ունի եւ գլխացավերի ժամանակ դրանք համընկնում են որոշակի բարձրացումներով, սա կարող ենք մենք կոչել սպիտակ խալաթի ֆենոմեն, այսինքն երբ որ պացիենտը կլինիկայ է գալիս, այնուամենայնիվ այլալվում է, եթե ճնշումը չափում են, ու դա հարաբերականորեն փոքրիկ բարձրացում է լինում, ամբողջ աշխարհում մենք ունենք այդպիսի ախտորոշում սպիտակ խալաթի ֆենոմեն, բայց քանի որ գանգատը նշեց, որ երբեմն ունենում է գլխացավեր, այսինքն երբ որ կենսակերպն է խաթարված լինում, գլխացավեր են լինում, այդ ընթացքում երբեմն նկատվում է նաև թեթև բարձրացումներ, այսինքն վստահորեն, որ զարգերական ճնշում կա, ասել չենք կարող, բայց մենու ժամանակ անտեսելը չենք կարող, քանի որ Արտուրը նմանատիպ գանգատներ տալիս է, եւ դրա համար ես առաջարկում եմ, որ մենք այսօր միացնենք 24 ժամյա մի սարք ծայնագրիչ, որը 24 ժամվա ընթացքում կձայնագրի զարգերական ճնշումը, եւ եթե առօրյայում մենք ունենանք նմանատիպ խնդիրներ, ուրեմն մենք կհամարենք, որ այդտեղ ունենք ռիսկի գործոն, որը պիտի կարողանանք կանխարգելել։ Եթե տանը ամբողջ ճապման ընթացքում զարգերական ճնշումը նորմալ լինի, ապա այս փոքրիկ բարձրացումը մենք կորակենք որպես սպիտակ խալաթի ֆենոմեն։ Բժշկին մեր այցելությունն ավարտվեց ճնշման ճապման այս սարքավորման միացմամբ եւ դրանից օգտվելու հնարավորությունների հետ ծանոթացմամբ։ Սարքը շուրջօրյա յուրաքանչյուր 15 րոպեն մեկ անգամ արյան ճնշման ճապում է կատարում։ 24 ժամ անց բժիշկը համակարգչով վերծանում է այդ ցուցանիշները։ Ստացված որակեցով ու պացիենտի մեկնաբանություններով բժշկի համար ակնհայտ են դառնում, թե հատկապես երբ, ինչից, որքան է բարձանում արյան ճնշումը եւ թե ինչ միջոցառումներ են հարկավոր նախաձեռնել։ Ահա այսպես մեկ օր անց բժիշկը եզրակացրեց, որ որպես այդպիսին ճշմարտ բարձրացումներ մեր մասնակցի մոտ չեն դիտվում։ Ինչի համար մենք իհարկե շատ ուրախ ենք, հետևապես նրա բավականին հազվադեպ է հանդիպող գլխացավերը վերագրվեցին գերհոգնածությանն ու գերլարվածությանը։ Բժիշկի եզրահանգում
Արտուր Հայրապետյանի սրտանոթային համակարգի առողջության պահպանման նպատակով նշանակվեց համակողմանի առողջ ապրելակերպ, ինչպես նաև անոթաբանի, նյարդաբանի և ոսկրահոտաբանի խորհրդատվություններ առաջարկվեցին ձերբազատվելու այլ գանգատներից։ Մինչև այստեղ գալ մի փոքր մտավախություն կար, իհարկե, բայց հիմա, քանի որ եկա եւ բժիշկների լավ վերաբերմունքին արժանացա, ճիշտ ասած, կարծում եմ, որ յուրաքանչյուրը առաջին անհանգստացնելու դեպքում առողջական խնդիրներ ունենալու դեպքում առաջինը թող դիմեմ բժշկի եւ չվախենա։ Ես անձամբ ես մյուս անգամ կգամ ավելի վստահ, ավելի չվախենալով։ Կարևորը այն չի, որ տվյալ պահին չունեմ խնդիրներ առողջական և հետագայի համար պետք է առաջնորդվել նույն բժշկի խորհուրդներին, որպեսզի կարողանաս 5-10 տարի հետո ավելի առողջ լինել և կարողանալ պահպանել այն ինչը, որ կա արդեն առողջ։ Ինչը, որ խորհուրդ եմ տալիս յուրաքանչյուրիս հետևել և ուշադիր լինել առողջության։ Հարգելիներ, այսքանն էինք նախատեսել մեր այս հանդիպման համար, այս պայդրությամբ առաջարկում եմ առավել ուշագրավ հատվածները մեր առաջիկա հանդիպումից, իհարկե ձեր ուշադրությանը։ Շատ շուտ հոգնում են ոտքերս, նույնիսկ մեջքին այդ ցավը անցնում, ծանրություն, չգիտեմ, կապ ունի դրա հետ թե չէ, բայց ամենայն դեպս շատ եմ հոգնում։ Ավելի վատանալու խնդիր կա, բավական այս տարիների ընթացքում տանջում եմ, որոշել եմ վիրահատվել։ Այսօրվա իր անառողջ վիճակի և իհարկե վիրահատության անհրաժեշտության մեղավորը միմիայն ինքն է։ Վիրահատությունից հետո, մազոլի հեռացումից հետո, եթե սելկան դնենք, նոր մազոններ չեն առաջանա։ Հարգելիներս, ինչպես հիշում եք, մեր կոնտակտները մշտական են և անփոփոխ։ Հեռախոսահամարը 055-09-87-27-ն է, էլեկտրոնային հասցեն aroxjutyun@athivi.am։ Մեզ կարող եք գտնել նաև YouTube-ի և Facebook-ի առողջության էջերում։ Սովորականի պես եթերում սպասում եք յուրաքանչյուր կիրակի երկուշաբթի և շաբաթ օրերին։ Եղեք առողջ և գեղեցիկ։ Ցտեսություն։ Կանխարգելիչ սրտաբանության կենտրոն։